Այսօր ես կպատրաստեմ մի շատ հետաքրքիր ուտեստ։ Հետևեք, որ տեսնեք։ Ինչ, անցանք գործի։ Կիսում ենք լոշիկները։ Ուղարկում ենք հեռավոր անապատ, որ խրխրթան դառնա։ Մեր խրխրտիկները պատրաստ են։ Հիմա պատրաստում եմ միջուկը։ Սոխով տապակում եմ շամպինյոն սունկը, համեմում եմ աղով և սև պղպեղով։ Կտրտում եմ բեկոնը։ Եթե դուք էլ ցանկանում եք աշխատանքի ընթացքում ընդմիջում կատարել, ապա փրկության կգաք Grand Candy Tonus սուրճերի տեսականին։ Ես նախընտրում եմ առանց կոֆեինի տարբերակը։ Այս ուրիշ բան, լրիվ թարմացա։ Ավելացրեցի խրխրթան չիպս, ավելացնում եմ պարմեզան պանիր, ավելացնում եմ 1 ճաշի գդալ մայոնեզ։ Դե ինչ, մեր համեղությունը պատրաստ է, մնում է համտեսենք։ Խրխրթոց է զգացիք, շատ համեղ էր ստացվել։